Էդմոնը ծնվել ու ընտանիքին ապրելու ուժ է տվել։ Երեխային անվանակոչել են 44-օրյա պատերազմի ընթացքում, ընկերոջ կյանքը փրկելիս Խնձորեսկում զոհված եղբոր անունով։ Հասկացա, որ նորից կյանք կա, նորից որտից վերածնվելու է։ Էդմոնը ընտանիքի 4-րդ զավակն է։ Զինվորի մայրը վստահ է, Էդմոնի ծնունդը մեծ խորհուրդ ունի նաև Հայաստանի զարգացման հայրենի հողը ամրացնելու ճանապարհին։ Տվես ասեց մամա, ես ապահով ձեռքերում եմ, գորիսեցու։ Մորը զոհված որդին է երազում ասել, նաև ասել իր վերածնունդն է լինելու ապահով կրկին Սյունեցու ձեռքերում։ Երեխան ծնվել է Շենգավիթ բուժկենտրոնում։ Վիրահատություն իրականացրել է ծնունդով Սյունեցի բժիշկը, հենց վիրահատարանում հերոսի մոր հետ պայմանավորվել, որ լույս աշխարհ եկող որդուն Աքսանան ժպիտով դիմավորի։ Իմ ցանկությունը կատարվեց։ Ժպտացինք բոլորս, եւ նույն ժամանակ նաեւ հուզվեցինք բոլորս։ Ծնվել է 3 կիլոգրամ 600 գրամ քաշով 51 սանտիմետր հասակով առողջ տղա, նշում է բժիշկը։ Մասնագիտական թիմը օգնում է ընտանիքներին մեծ կորստից հետո վերագտնել ապրելու կամքը։ Հույս ունեմ, որ այս ընտանիքը նորից կվերածնվի, նորից կժպտա և կհիշեն հերոս Էդմոնին և այս փոքրիկի մեջ կներդնեն այդ երկուսի նկատմամբ իրենց սերը։ Էդմոնը ծնվել է բնական ճանապարհով, իսկ որդեգորույս ծնողներին աջակցելու որոշումը գործադիրն ընդունել է տարեսկզբին։ 2019-ից գործող անպատղության հաղթահարման ծրագրում սահմանվել է շահառուների նոր խումբ, վերածվել են օժանդակ տեխնոլոգիաներով բուժծառայություններից օգտվելու սահմանափակումները։ Ծրագիրը արդեն մի քանի ամիս է ինչ աշխատում է, 100-ից ավել զույգեր արդեն դիմել են ամբողջ Հայաստանի, ուրեմն ծավալով հաշված, մեր կենտրոնում մոտավորապես 60 զույգ արդեն ներգրավված է։ Բուժզննումից դեղորայք վիրահատություն, արտամարմնային մեղմնավորում ու հղիություն, բոլոր ծախսերը իր վրա է վերցրել պետությունը։ 6 հղի ունենք այս րոպեին և իհարկե շարունակում ենք, մենք դեռ պետք է շարունակենք, որպեսզի մաքսիմալ հաջողությունների հասնենք, նույնիսկ 1 երեխան, որ մենք կարողանանք տալ, իսկ մենք շատ պետք է տանք, սա մեծ հաղթանակ է մեզ համար, բոլորիս։ Էդմոնը ծնվեց պատերազմից 11 ամիս անց և այսօր հենց ժպիտը տուն տարավ Գեղարքունիքի Մադինա գյուղ։ Մայա Խաչատրյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։